Ենա գյուղում էր շատ շատ էր, երևի մի 50-60 հոգի իմի, այսօրվա պայմաններում ավարտել են, բայց չունեն աշխատանք, բայց արհեստը միշտ էլ մնում արհեստ, արհեստը երբեք չի մեռնում։ 30 տարվա աշխատանքային փորձ ունեցող Դերձակ Սամվել Խաչատրյանը լավ գիտի արհեստավորը օրվահացը վաստակելու խնդիր դժվար թե ունենա։ Վարպետը հիմա Արենի համայնքի երիտասարդ հարցերին կարու ձև է սովորեցնում։ Սահմանամերձ համայնքների երիտասարդների զբաղվածության խթանման նպատակով Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի, սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունները համաշխարհային բանկի աջակցությամբ գործընկերություն և ուսուցում հասարակական կազմակերպության միջոցով իրականացնում են Հայաստանում երիտասարդների ներգրավվածության խթանման ծրագիրը։ Հանրապետության 5 մարզերի սահմանամերձ 30 համայնքներում բնակվող երիտասարդները ծրագրի շրջանակներում հնարավորություն ունեն տարբեր մասնագիտությունների գծով վերապատրաստվել, զարգացնել իրենց կարողությունները։ Ծրագիրն իրականացնում ենք ՀՀ 5 մարզերի 30 համայնքներում, այս համայնքները հիմնականում հակամարտության գոտի համարվող սահմանամերձ համայնքներ են և ծրագիրը նպատակ ունի խթանել այդ համայնքների երիտասարդության կարողությունները, բարձրացնել նրանց մասնագիտական և գործարար հմտությունները, ինչն էլ կնպաստի նրանց զբաղվածության ապահովմանը։ Բայոց ձորի մարզի երիտասարդները ծրագրի շրջանակներում մասնակցում են վարսահարդարման, մատնահարդարման, դերձակության դասընթացների, ինչպես ծրագրի շահառուներն են նշում, իրենց համայնքներում նշված մասնագիտությունները պահանջարկ ունեն, համապատասխան հմտություններ ձեռք բերելու պարագայում կարող են կայուն եկամուտներ ունենալ։ Այս ծրագիրը մեր համայնքում շատ լավ ընդունվեց ու շատ երիտասարդների մեծ հնարավորություն տվեց, մասնակցելով վարսավիրական դասընթացների, բիզնես ծրագրի դասընթացների և ընդհանրապես երիտասարդները ավելի աշխույժ դարձան այս ծրագրի մասնակցելու ընթացքում ու ավելի շատ սկսեցին շփվել իրար հետ։ Ես ինքս ուսանող եմ և որոշչապով գիտակցում եմ, որ հնարավոր ես իմ մասնակցությամբ աշխատանք չգտնեմ, դրա համար փորձում եմ ինչ-որ արհեստներ սովորել, երևի դրանով ավելի հեշտ կլինի։ Շատ մարդկանց համար ինչ-որ նոր ճանապարհներ է բացվել, նաև ուսման մեջ, նաև շփվելու մեջ, նաև, չգիտեմ, տարբեր ճանապարհներ են մեզ համար։ Ինձ թվում է հետագայում մենք բոլորս կկարողանանք ինչ-որտեղ օգտագործել մեր ուսումը, թեկուզ եթե համայնքում մեզ մի քիչ օգնեմ, մենք կարող ենք մեր սեփական վարսավիրանոցը ունենալ և նույն կոլեկտիվով աշխատել։ Հանրապետության 5 մարզերի սահմանամերձ 30 համայնքներում բնակվող երիտասարդները ծրագրի շրջանակներում հնարավորություն ունեն տարբեր մասնագիտությունների գծով վերապատրաստվել, զարգացնել իրենց կարողությունները ունենալով աշխատաշուկայում մրցունակ լինելու հնարավորություն։ Ամուսնացած եմ, ունեմ 2 աղջիկ։ Ես որ լսեցի այս դասընթացների մասին, շատ ուրախացա։ Թեկուզ հենց աղջիկների, որ աղջիկ ունեմ, երևի մի քիչ էլ դրա համար, չգիտեմ, ես օրինակ սովորել եմ ավարտելուց հետո Երևանում մենեջմենտ եմ սովորել, բայց փաստորեն կյանքի ցույց տվեց, որ դա ինձ պետք չի երբեք, սենց բաներն ավելի է հիմա գյուղում, ավելի պետք գալի, դու հենց քեզ համար սովորես քո ընտանիքի համար։ Ես մինչև ստեղ գալը շատ սիրում էի հելունով գործել, ասեղնագործել, ուլունքներով ես նկարներ եմ հավաքել շատ, փոքրինչ էլ մեքենայով կարել եմ, բայց զգես շրջազգես չեմ կարել։ Եթե լավ մասնակետ դառնաս, անպայման եկամուտի աղբյուր կունենաս։ Երիտասարդների զբաղվածության խնդիրները պետության ուշադրության կենտրոնում են և պատահական չէ, որ կոնկրետ քայլեր են ձեռնարկվում երիտասարդներին համայնքային սոցիալ-տնտեսական ոլորտների զարգացման գործընթացներում ներգրավելու համար։ Այդ արհեստը լեզու չի ճանաչում, այսինքն եթե նա եղավ բան Ամերիկայում կամ եղավ Ռուսաստանում, չէ, ասենք, այդ լեզու չի պահանջում, ինքը միջապես հաջորդ օրը կարա դա աշխատանք իր հացը վաստակ։ Այսօր շատ շատերը ունեն բարձրագույն կրթություն, բայց իրենք աշխատակ չունեն, իսկ իմ կարծիքով, եթե ես սովորեմ այս, կարողանամ աշխատել ու իմ հետագայի համար ես գումարի կխնայեմ, կարողանամ հետագայում ինչ-որ մի բանի հասնեմ։ Գյուղում տվյալ մասնագիտության մատնահարդարում տենց չկա, պահանջարկը բնականաբար կա գյուղում։ Եթե պետք է լինում, գյուղից գալիս են հասնում քաղաք, որպեսի իրանց մատնահարդարում կատարեն, գյուղում տենց մասնագետ չկա։
Ծրագրի շրջանակներում Վայոց ձորի մարզում կազմակերպվել է նաև երիտասարդության զբաղվածության ոլորտի հեռանկարներն ու հիմնախնդիրները թեմայով մարզային համաժողով, որին մասնակցում էին երիտասարդության հիմնախնդիրներով զբաղվող պետական և հասարակական տարբեր կառույցների կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Շահագրգիռ կողմերը վեր են հանել և քննարկել երիտասարդության խնդիրները, զբաղվածության, աշխատաշուկայում նրանց մրցունակության բարձրացման հնարավորությունները։ Այս համաժողովները ոնց որ տեղին են, կարևոր են և նույնիսկ ուշացած էին, որովհետև դրանք հնարավորություն են տալիս մի տեղ հավաքել բոլոր դերակատարներին, այդ խնդրով մտահոգ և խնդրի լուծման համար պատասխանատու բոլոր կողմերին և փնտրել համատեղ լուծումներ, այնպիսի, որպիսի ընդունելի կլինեն բոլոր կողմերի համար լուծումներ, որոնք ներքևից են գալիս։ Համաժողովի երկրորդ մասը, որը ավելի շատ սեմինար քննարկում է, նպատակ ունի շահագրգիռ կողմերի ներկայությամբ քննարկել վերհանել ոլորտում դեռևս առկա հիմնախնդիրները և հանդես գալ դրանց լուծումներին ուղղված առաջարկություններով։ Այս համաժողովի հարթակը հնարավորություն է տալիս, որպեսզի հենց երիտասարդները, հենց տեղական ինքնակառավարման մարմինները, տեղերի փոքր գործարարները իրենց տեսակետը ներկայացնեն այդ խնդրի մասին։ Ինչու չի ստացվում երիտասարդությանը ապահովել աշխատանքով մարզերում, որոնք են խնդիրներ։ Եվ հիմա որքան որ մեր այսօրվա համաժողովի արդյունքներից ես տեսա, համապարպակ այս բոլոր խնդիրներին մասնակիցները ի զարմանս մեզ բոլորիս անդրադարձան։ Համաժողովի մասնակիցները վերհանելով երիտասարդության զբաղվածության ոլորտում առկա հիմնախնդիրները մշակել են նաև դրանց լուծման ուղղված առաջարկություններ։ Այսպիսով փորձ է արվում ընթացք տալ սահմանամերձ համայնքների երիտասարդության զբաղվածության խնդրի լուծմանը, ստեղծել հնարավորություն, որպիսի գյուղական համայնքների երիտասարդները մնան իրենց համայնքներում և անձամբ փորձեն նպաստել դրանց զարգացմանը։